2018 թվականի մայիսին, երբ Հայաստանում տեղի ունեցավ ժողովրդական ոչ բռնի թավշյա հեղափոխությունը եւ հեղափոխության արդյունքում Հայաստանի Հանրապետության վարչապետ դարձա, Մարդու իրավունքների եվրոպական դատանը իմ գործով դեռ վճիռ չէր կայացրել եւ շարունակում էի անհամբերությամբ սպասել դատարանի վճռին, ում դիմել էի դեռ 2010 թվականին։ Վարչապետի պաշտոնում ինձ համար միեդ վճիռը ավելի մեծ կարևորություն ստացավ, որովհետև միեդը, եթե որոշեր, որ 2009 թվականին Հայաստանում իմ դեմ կայացված դատավճիռը անարդար էր, դա իմ գործը վերանայելու այնպիսի հիմք կտար, որ ոչ ոք չէր կարողանա ասել, թե վարչապետի իմ կարգավիճակի պատճառով է, որ նման վճիռ է կայացվել, եւ արդարությունն ու արդարադատությունը կլինեին լեգիտիմ։ Եվ բարեբախտաբար այդպես էլ եղավ։ Միեդի վճիռը լիովին լեգիտիմ եւ անառարկելի դարձրեց իմ հետագա արդարացումը Հայաստանի դատարանում։ Այս նույն ձևով արդարացվեցին նաեւ Հայաստանի բազմաթիվ այլ նախկին քաղբանտարկյալներ։ Այս ամենը ասում եմ ոչ միայն կամ ոչ այնքան իմ շնորհակալությունը արտահայտելու, որքան ի ցույց դնելու համար, որ Եվրոպայի խորհուրդը եւ նրա կառույցները Հայաստանի պետական ինստիտուտների օրգանական շարունակությունն են։ Ես ու բազմաթիվ մարդիկ Եվրոպայի խորհուրդը եւ նրա ինստիտուտները օտարերկրյա կազմակերպություն չենք համարում։ Եվրոպայի խորհուրդը մեր կազմակերպությունն է, մեր ժողովրդավարության կարևորագույն ինստիտուտներից մեկը, որովհետև մենք նրա լիարժեք անդամն ենք։ Այդպիսին են նաև Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովը, Մարդու իրավունքների եվրոպական դատարանը, Վենետիկի հանձնաժողովը։ Մեր անդամակցությունը Եվրոպայի խորհրդին մեզ ավելի մեծ վստահություն է տալիս ժողովրդավարական բարեփոխումներ իրականացնելիս, որովհետև գիտենք, եթե սխալվենք, կա մեզ հարազատ մեր կազմակերպությունը, որը մեզ կհազանգի այդ մասին, կօգնի մեզ գտնել ճիշտ ուղղությունը ժողովրդավարության ցավոք գնալով ավելի դժվար դարձող ճանապարհին։ Եվրոպայի խորհուրդը մեր տունն է, որտեղ մենք հասցենք ստանում, որպես ժողովրդավարական պետություն։ Լինելով փոքր երկիր, մենք այստեղ մի մեծ, գեղեցիկ եւ լուսավոր ընտանիքի մաս ենք դառնում, որտեղ մարդը ամենակարևոր արժեքն է, որտեղ մարդը նպատակ է եւ ոչ թե միջոց։ Այս ընտանիքը կարևոր է մեզ համար։ Եվրոպայի խորհուրդը մի տեղ է, որտեղ մենք կարող ենք կիսվել մեր հաջողությունների ուրախությունը ու պատմել մեր անհաջողությունների մասին, լսել ուրիշների հաջողությունների պատմությունը, դրանցով ոգևորվելու համար եւ ուրիշների անհաջողությունների պատմությունները դրանք չկրկնելու համար։ Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովի հարգարժան նախագահ, հարգարժան գլխավոր քարտուղար, հարգարժան ներկաներ, ես ինձ հետ ԵԽԽՎ եմ բերել թե հաջողությունների, թե անհաջողությունների պատմություններ։ Չնայած երբեմն այդ պատմությունները սերտորեն կապված են իրար հետ եւ հաճախ դժվար է գտնել այն կետը, որտեղ հաջողությունը ավարտվում է, անհաջողությունը սկսվում։